Ձայնը տրվում է Լևոն Զորաբյանին, նախապատրաստվի Զարուհի Փոստանջանը։ Երեք ձերձեկույցի ժամանակ դուք խոսեցիք այն հիմնավորման մասին, որով մերժել եք 4-ը պատգամավորի առաջարկը։ Իրականում ես ճշտում եմ ուզում արել, դա 4-ը պատգամավորի առաջարկ չի, այլ 4-ը խմբակցության առաջարկ է՝ Հայազգային կոնգրեսի, Բարգավաճ Հայաստան, Ժառանգություն եւ Հայ Հեղափոխական Դաշնակցության խմբակցությունների ղեկավարներն են ստորագրել այդ առաջարկները, այդ առաջարկը։ Դուք պատճառաբանեցիք, որ դուք չեք կապում այդ միջնակարգ կրթության ընդհանուր միջազգային հավաստագիրը եւ միջազգային բակալավրիատի դիպլոմային ծրագիրը, ծրագիր կրթական համակարգերի հայերեն թարգմանությունը այս կոնկրետ օրենքի հետ, եւ ասացիք, որ դուք այդ գործընթացով զուգահեռ զբաղվում եք։ Սակայն փաստերը դրա մասին չեն վկայում, եւ այն հասարակական կազմակերպությունները, որոնք ձեզ հետ շփվում են այս հարցով, մի տեղեկանք են տրամադրել, եւ ես կուզեի կարդալ այդ տեղեկանքից հետեւյալ տողերը։ 2010 թվականի հոկտեմբերից սկսած հասարակության կողմից բազմակի դիմումներ են եղել կրթության եւ գիտության նախարարային տեղեկանալու միջազգային բակալավրիատ կազմակերպությունից իր դիպլոմային ծրագրի հայերեն թարգմանելու համար անհրաժեշտ նախապայմանների մասին։ Պահանջվեց 3 ամիս եւ բազմաթիվ հիշեցումներ, այդ թվում ազգային ժողովի ամբիոնից, որպեսզի 2011-ի հունվարին նախարարը համապատասխան նամակ ուղարկի միջազգային բակալավրիատի կազմակերպությանը։ Շատ արագ միջազգային բակալավրիատի կազմակերպությունը արձագանքեց, գրելով, որ նման թարգմանությունը սկզբունքորեն հնարավոր է։ Դա տեղի է ունեցել 2.5 տարի առաջ։ Դրանից հետո կառավարությունը որևէ քայլ այդ ուղղությամբ չի կատարել, եւ միայն հիմա է սկսում նորից խոսել դրա մասին, երբ հարցը նորից հասել է ազգային ժողով։ Հասարակական կազմակերպությունները, ներկայացնելով այս փաստերը, նաեւ վստահ են, որ կառավարությունը միտումնավոր հետաձգում է այս խնդիրների լուծումը, այնպես որ որևէ պարտավորություն նորաստեղծ դպրոցը չունենա ուսուցումը հայ ազգությամբ հայաստանի քաղաքացիների համար հայերեն կազմակերպելու առումով։ Ես խնդրում եմ պատասխանեք այս մեղադրանքներին։ Շնորհակալություն ձեր կողմից բարձրացված հարցերի համար, պարոն Զուրաբյան։ Ես առաջինը ուզում եմ նշեմ, որ մենք ոչ թե մերժում ենք 4 ֆրակցիաների կողմից բարձրացված առաջարկը, այլ մենք ասում ենք, որ այո, մենք համաձայն ենք եւ կառավարությունը ինքը հետամուտ է լինելու, որպեսզի մենք կարողանանք եւ համաձայնությունը ստանանք այդ միջազգային կազմակերպությունների, որ այդ ծրագրերը միջազգային բակալավրիատը եւ մյուս ծրագիրը որպեսզի թարգմանվեն հայերեն եւ մենք իրավարություն ունենանք այդ ծրագրերով ուսուցում իրականացնենք։ Մենք ընդհանրեն ասում ենք, որ այդ խնդիրը այս օրենքի կարգավորման առարկան չէ, որտեղ նպատակահարմար չեն գտնում մեկ մասնավոր կազմակերպության վրա դնել այն խնդիրները, որով որ պետք է զբաղվի պետությունը։ Ինչ վերաբերվում է, որ այդ նամակում նշված է, որ որևէ ձեռքալ չի իրականացվում, ես ուզում եմ նշեմ եւ երեկել նշեցի, որ այս տարի աշնանը նախատեսվում է կրթության եւ գիտության նախարարի այցը Հոլանդիա, այնտեղ է գտնվում ռեգիոնալ գրասենյակը եւ բանակցությունները, որը սկսվել են դեռևս, եթե չեմ սխալվում, 2010-11 թվականներից, որպեսզի այդ բանակցությունները շարունակեն եւ մենք ստանանք վերջապես այդ իրավարությունը։ Ես ուզում եմ նշել, որ մենք էլ ենք շահագրգիռ, մենք ոչ մի խնդիր չունի կառավարությունը, որպեսզի մենք այդ պրոցեսը եւ այդ բանակցությունները հասցնենք ավարտին։ Ես երեկել նշեցի, այսօր եմ ուզում նշեմ, ընդամենը դեռ 3 լեզվով է իրականացվում այդ ծրագրերը։ Այդ լեզուներն են գերմաներեն, իսպաներեն եւ անգլերեն։ Սա վկայում այն մասին, որ բազմաթիվ այլ լեզուներ, որ ավելի շատ կիրառություն ունեն, քան հայերեն լեզուն, դա ֆրանսերենը, ռուսերենը, արաբերենը, չինայինը եւ այլը, դեռ իրանք էլ չեն ստացել այդ թույլտվությունը եւ այն համաձայնությունը, որպեսզի իրենց լեզվով էլ իրականացնեն։ Սակայն դա պատճառ չէ եւ մենք շարունակելու ենք աշխատանքները։ Աշնանը կրթության եւ գիտության նախարարի այցից հետո մենք նաեւ ազգային ժողովին կտեղեկացնենք բանակցությունների ընթացքը։ Շնորհակալություն։ Լևոն Զորաբյան, արձագանքի համար։
Նախ դուք չպատասխանեցիք իմ հարցին, թե ինչու 3 տարի չեք զբաղվել այդ գործով եւ նոր հիմա սկսում եք զբաղվել։ Երկրորդը, դուք սխալվում եք ասելով, որ ֆրանսերեն այն գոյություն չունի, իրականում ֆրանսերեն էլ գոյություն ունի։ Եվ երրորդը, խոսքը հենց նրա մասին է, որ միգուցե նպատակարմար է, որ այդ խնդրով զբաղվի ոչ թե պետությունը, այլ հենց այն դպրոցը, որը ստեղծվում է Դիլիջանում։ Թող մասնավոր կազմակերպությունները զբաղվեն դրանով, դուք խրախուս եք դա, եւ դա կլինի իրենց ներդրումը այս գործում, որովհետեւ եթե դուք այսպիսի արտոնություններ եք տալիս այդ կազմակերպության այդ ներդրողներին, դա մի քանի միլիոնի ծախս է իրենց կողմից լինելու, որը այնքան էլ մեծ ծախս չէ, եւ շատ նպատակարմար կլինի, որ հենց նրանք էլ այդ խնդիրը կատարեն։ Եղավ, շնորհակալություն, ես ուզում եմ անդրադարձ կատարեմ, որ նման տեղեկատվություն, որ ոչ մի քայլ չի ձեռնարկվում, այլ նոր է սկսվել ձեռնարկել, դա իրականությունը չի համապատասխանում։ Դա բանակցություններ են, որոնք ունեն փուլ եւ որոնք ընդանում են։ Այդ համաձայնությունը, որ ձեռք է բերվել եւ այն պայմանավորվածությունը, որ աշնանը պետք է այդ կատարվի եւ այդ բանակցությունները շարունակվեն, դա մեկ օրում չորոշվեց եւ այսօր կամ երեք չորոշվեց, որ դա կապվում է այս նախագծի հետ։ Ինչ վերաբերվում է, ինչու մենք այնուամենայնիվ չենք ուզում, որպես այդ պարտավորությունը դնենք մասնավոր կազմակերպության վրա, որովհետև դա բանակցություններ վարելը եւ համաձայնություններ ձեռք բերելը դա պետության խնդիրն է, իսկ այդ բանակցությունները բարեհաջող ավարտվելուց հետո արդեն մենք իհարկե կներգրավենք ինչպես Դիլիջանի միջազգային դպրոցը, այնպես էլ այդ ոլորտում կարող այլ ուժերի, որպեսզի բանակցությունից հետո այդ ծրագիրը բերենք վերջնական տեքստի։ Շնորհակալություն։